Հայկ Մամիջանյան։ Ես բավական կարճ կխոսեմ Թեկնածուի մասնագիտական որակների մասին, որովհետև թե նախորդ բանախոսները դրա հաստական ապացույցները տվեցին, իսկ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ինչպես ես արդեն նշեցի, կարող են բացել Ռուբեն Ռուբինյանի ցանկացած ընդգծում եմ մասնագիտական միջազգային հանրապետությունին վերաբերող քաղաքական բանավեճ, որը տեղի է ունեցել այս ընտրաշավի ընթացքում, ու տեսնել իր մասնագիտական որակները, ես դրա մասին այս պահին չեմ խոսելու։ Նաև չեմ խոսի նրանից, թե ինչի պատճառով ենք մենք այդքան ուշադրություն դարձնում դիվանագիտության և միջազգային հարաբերություններին, որովհետև իմ խորին համոզմամբ ազգային ժողովի նախագահության հիմնական գործառույթներից մեկը խորհրդարանական դիվանագիտության իրականացումն է, բնականաբար հաշվի առնելով արտաքին կապերի մշտական հանձնաժողովը և նախորդիվ իր ունեցած փորձառությունը արդյունավետ որակելը շատ դժվար։ Ես կուզենայի խոսել մի երկու այլ փաստից։ Առաջինը նրանից, որ պարոն Ռուբինյանը խոսում է նրանից, թե ինքը սևերի և սպիտակների բաժանման փորձեր չի արել, դա փորձում է բարդել իրավիճակի, ծիտիկների և այլ հանգամանքների վրա, պիտի մեջ բերեմ 2018 թվականի արտահերթ ընտրությունների ժամանակ, Արմեն Աշոտյանի հետ բանավեճի ժամանակ, Ռուբեն Ռուբինյանը ասել է, բառացի, կարող է մի բառ խախտեմ, 2018-ի ընտրություններին մենք կմխենք ՀՀԿ դագաղի վերջին մեխը։ Դե հա, իհարկե բացարձակ ատելության խոսք չկա, սա սիրո և հանդուրժողականության դրսևորում է։ Շառնակելով թեման և բանավեճը, որը ծավալվեց այս դահլիճում, նոր պատգամավոր, հին պատգամավոր, ինչ-որ ներողամտություն և այլն, հարգելիներս, դուք ձեր CV-ները կարդացել եք, դե մի հատ մերը կարդացեք ու դրանից հրանից հետո նման որակումներ չտաք։ Երկրորդ, ներողամտության կարիք մեր ֆրակցիան, մեր խմբակցությունը չունի և ձեր խոսույթը ու դիսկուրսը, ռիտորիկան, ոնց ուզում եք անվանեք, լավ կլինի փոխեք։ Եվ երրորդը, ես թղթից պետք է որ բոլորդ ունենաք, եթե ես շենքում եք։ Ես ես մի 15 րոպե ման եմ գալիս վրան, ոչ մի տեղ թատրոն գրած չէր, այդ ծափահարությունների ավանդույթը եկեք թարգենք։ Իսկ ինչ վերաբերվում է, ես սովոր եմ խոսել լռության մեջ, իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցերից վերջինին պատասխանին, հուսով եմ դուք ինձ կընտրեք, վստահաբար, պարոն Ռուբինյան, պատիվ ունեմ խմբակցությունը, ձեզ չի ընտրի։